Բերդաքաղաքի վերածննդին ուղղված պետական քաղաքականության բաղկացուցիչներից է քաղաքաշինական դիմագիծը, որի հանդեպ առանձնահատուկ ուշադրություն կա։ Հանրապետության նախագահն այսօր այցելել է Շուշիի շինհարթակներ եւ տեղում ծանոթացել իրականացվող ծրագրերին։ Թանգարանների քաղաքում կերպարվեստի թանգարանի հարևանությամբ Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկը դրամահատման դրամային նոմինալների թանգարան է կառուցում, որն արդեն ավարտուն տեսք է ստանում։ Հաջորդ շինհրապարակը երեխաների խնամքի եւ պաշտպանության գիշերօթիկ հաստատությունն էր։ 2000 քառակուսի մետր մակերեսով երկհարկանի իսկ թևերում եռահարկ շինությունը դեռ տարիներ առաջ Հայաստան համայնքական հիմնադրամի պատվերով է կառուցվել։ Նպատակային կիրառության հարցը ժամանակի մեջ արգախվել էր։ Ինչ-որ հանգամանքների հետ կապված մենք կոնսերվացրել ենք աշխատանքները հետագա ճակատագիրը որոշելու համար։ Եվ նախագահի կողմից տրվեց հանձնարարական եւս մեկ անգամ մտածել հետագայում այդ շենքի նպատակային նշանակության համար։ Նախագահը շրջայցը շարունակել է մայրաքաղաքում, առաջին հասցեն, որ այցելել է ոլորտային պատասխանատուների հետ Ստեփանագերդի համար 4 հիմնական դպրոցներ, որի երրորդ հարկում տեղակայված է արհեստագործական ուսումնարանը։ Այն, որ վերջին տասնամյակում դպրոցաշինության հանդեպ առանձնահատուկ ուշադրություն կա, ավելի քան ակնհայտ է։ Հանրապետությունով 1 տասնյակ դպրոցներ են կառուցվել ու հիմնանորոգվել։ Օրակարգում այսօր նախնական եւ միջին մասնագիտական ուսուցման հաստատությունների խնդիրն է։ Ստեփանագերդում գործող արհեստագործական ուսումնարանն այլևս չի արտահայտում ժամանակակից պահանջները, որը կապահովեր որակյալ կրթություն։ Ուսումնարանի նյութատեխնիկական բազան նույնպես պետք է թարմացնել։ Ուսումնարանի համար օրինակելի մոդել է Շուշիի Եզնիկ Մոզյան արհեստագործական ուսումնարանը։ Միայն թե մասնագիտական ուղղվածությունն այստեղ կարող է լինել դեպի տեղեկատվական տեխնոլոգիաներ ու սպասարկման ոլորտ։ Աշխատաշուկայի պահանջները բավարարելու համար շատ կարևոր է ունենալ նաև համապատասխան մասնագիտական ուսումնական հաստատություն եւ նախատեսվում է ստեղծել ժամանակակից քոլեջ, որտեղ կիրականացվի եւ նախնական մասնագիտական կրթություն եւ միջին մասնագիտական կրթություն, նաեւ նախատեսում ենք երեկոյան դասընթացներ բոլոր ցանկացողների համար, ովքեր կցանկանան վերամասնագիտանալ, նույնպես կապահովի նման հնարավորություն։ Նախագահի հետաքրքրության առանցքում ուսումնական երկու հաստատությունների համատեղելիության հետ կապված խնդիրներ, որքանով է նպատակահարմար երկու հատվածների այսպես ասած համակեցությունը։ Բակո Սահակյանը հանձնարարեց թեմայի շուրջ նախագծային ծրագիր պատրաստել ու անել առաջարկություններ։ Շենքը բավականին ամուր շենք է եւ միայն կապիտալ վերանորոգման աշխատանքներ կատարելու մենք կարող ենք ստանալ արդեն արտի պահանջներին համապատասխան դպրոց։ Թումանյանի անունը կրող 9-րդ հիմնական դպրոցը վերակառուցվում է Հայաստան համայնքական հիմնադրամի ու Արցախի կառավարության համաֆինանսավորմամբ։ 2 տարի ձգվող շինարարությունն ավարտական փուլ է մտել։ Նոր ուսումնականում նոր ու ժամանակակից պայմաններում են մեկնարկելու պարապմունքները։ Հիմնական մասնաշենքերը ավարտեցինք, մնաց միայն մի մասնաշենք, որտեղ հիմնականում տեղակայված են լինելու դասասենյակները աշակերտների։ Այսօրվա դրությամբ այդ մասնաշենքի վրա են ընթանում աշխատանքները, մնացած լրիվությամբ ավարտվել է։ Դպրոցաշինության համաչափ զարգացման համատեքստում արվարձանային կրթական հաստատությունների բարեկարգման հարցում վերաբերմունքը նույնն է։ Սա նշանակում է, որ բոլոր երեխաները պիտի ունենան կրթվելու համար արժանապատիվ պայմաններ։ Այս իմաստով այս դպրոցն առավելությունների տեսանկյունից չի զիջում։ Բակում նախատեսված է կառուցել մեծ խաղահրապարակ ու հրաձգարան, բավականին մեծ ու գեղեցիկ սպորտ դահլիճ ունեն։ Շենքում տեղակայված նախակրթական 2 խումբը գործում է արդեն։ Փոքրիկները նախագահին ողջունեցին չկտրվելով իրենց խաղից։ Դպրոցում դասապրոցեսը չի ընդհատվել, այն ընթացել է շինարարության հետ համատեղ, այլ ընտրանք չունեին, մոտ 500 աշակերտների տեղավորելու խնդիր կար։ Դժվարությունները գրեթե հաղթահարվել են։ Այսպիսով մայրաքաղաքի բոլոր դպրոցների պայմաններն արդիականացված են, մնացել է միայն համար 10 դպրոցը, որը նույնպես կարիք ունի թարմացման։ Կրթության ոլորտի հիմնախնդիրների լուծմանը կարևոր ենք համարում ներգրավել մեր փորձառու եւ վաստակաշատ ուսուցիչներին եւ այդ նպատակով նաեւ ուսումնասիրություններ կատարվեցին։ Նախատեսվում է ստեղծել նախարարությանը կից խորհուրդ, մանկարժական խորհուրդ, որի գործունեությունն ապահովելու համար անհրաժեշտ է նաեւ համապատասխան տարածք։ Այդ պայմաններն ու տարածքն ապահովելու համար նախագահը եղել է նաեւ քաղաքապետարանին հարակից շենքում։